Կալիֆոռնիայի Powerball վիճակախաղի մասնակիցը 1 միլիարդ 80 միլիոն դոլար է շահել, հայտնել են վիճակախաղի կազմակերպիչները։ Սա Powerball-ի պատմության մեջ 3-րդ ամենամեծ շահումն է եւ 6-րդ ՏԱՄՆ-ի բոլոր վիճակախաղերի մեջ։ Powerball-ի կազմակերպիչների խոսքով երջանիկ հաղթողը կարող է անմիջապես վերցնել 558 միլիոն դոլար կամ ստանալ շահումները մաս-մաս մրցանակը բաժանելով տարեկան 30 վճարումների։ Դե եթե հող արդեն ձերկեք վերել, կառուցապատման վարկը մենք կտրամադրենք։ Իսկ բնակարանը մեր հարկավոր է գրավադրել։ Դրա կարիք չկա։ Վարկը տրամադրվում է միայն հողի գրավով, փուլային տարբերակով։ Իսկ եկամտահարկի վերադարձը ուժի մեջ է։ Այդ առումով կարող եք հանգիստ լինել։ Եկամտահարկի հետ վերադարձի օրենքը գործում է։ Մեկ էլ կհարցնես, բանկերին ման մենակ պաշտոնական աշխատավարձ տեն նայելու, ախպերս Ամերիկայից ամեն ամիս ինձ լավ օգնում է։ Իսկ միայն մենք հաշվի ենք առնում ձեր եկամտի բոլոր ախպերները, թե աշխատավարձ, թե բիզնես գործունեություն եւ իհարկե եղբայր Ամերիկայից։